Տարեսկզբից Լեռնային Ղարաբաղի կառավարությունը սոցիալական որոշ խմբերի բնակարաններով ապահովելու ու բնակարանների վերանորոգման նպատակով տրամադրում է ֆինանսական աջակցություն, իպոտեկային վարկի տոկոսագումարի սուբսիդավորմամբ և կանխավճարի տրամադրմամբ։ Այդ խմբերի մեջ են մտնում նաև փախստականները, ովքեր պատերազմից 2 տասնամյակ անց շարունակում են բնակվել հանրակացարաններում ու պատերազմի հետևանքով վնասված տներում։ Լեռնային Ղարաբաղի փախստականների հասարակական կազմակերպության նախագահ Սարո Սարյանն ազատության հետզրույցում ասաց, թե նույնիսկ պետության առաջարկած նման պայմաններով որոշ փախստականները այդպես էլ հնարավորություն չունեն օգտվելու այդ աջակցությունից։ Հա, տոկոսը մարվում է պետության կողմից, բայց այդ վերաբերվում է, կկարեն օգտվեն միայն այն ընտանիքները, փախստական, որը աշխատանք ունեն, աշխատավարձ ունեն։ Բայց այս պահի վրա, ով էր աշխատավարձ չունե, բանկերը չեն տալու իրանց այդ գումարը։ Դույս, մենք մի կողմից առաջախաղում կա, բայց դա վերաբերում է այն ընտանիքներին, ով էր աշխատավարձ ունի։ Սարգսյանների ընտանիքն արդեն 20 տարի է Շուշիում պետության տրամադրած բնակարանում է ապրում։ Այս տարիների ընթացքում այդպես էլ ավերված բնակարանը վերանորոգելու համար ֆինանսական որևէ աջակցություն չեն ստացել։ Ընտանիքի հայրը Իգոր Սարգսյանը հույսը կորցրել է, թե երբևէ պետական որևէ աջակցություն կստանա, ու սկսել է իր խնայողություններով բնակարանն ինքնուրույն վերանորոգել։ Պետության տրամադրած 100% վարկից ասում է չեն կարող օգտվել, կենցաղային խնդիրներն են մի կերպ հասցնում լուծել։ Չէ, էդի վարկը պետք չի, վարկը բամոց պիտի էդ հետաս։ Չէ, բամոց եմ փակում։ Այդ երեխամ են, որ մնացել են, մեկը 9 ավարտել է, մինը 7 ավարտել է, էդի մինակ դպրոցների փողով, էդի շորա, ուտելիքա, եսիմ, հագին բանա։ Կարեն Միրզոյանն էլ տարիներով սպասում է, թե երբ իր ընտանիքին բնակարանով կապահովեն։ Այս ընթացքում վարձով է բնակվել, քանի որ կինը զինված ուժերում է ծառայում, ժամանակավոր բնակարան են տրամադրել։ Նա եւս պնդում է, պետության 100% վարկը իր 60,000 դրամ աշխատավարձով չի կարողանա փակել։ Զապրավկում գործան 60,000 ես մուսկարիմ տրանավի զարպատավ, իշվերին ձետի մի բան արմ։ 60,000 դրամի սորվո հայտի վիշ մի բան չի։ Մենք էտի շանսը ընտամ ասմա բանկան կարես որպես բերժինց փող յորոնից, դե բանկան յորոնի, բայց ունց ընտալանք։ Դե հարցեր կա։ Այդ զարպլատով բախերի կամական էլ պիտի եշիշ չէ, տունն էլ պիտի կայս, բայց ոտելնա կա, լուսնա, գազնա, ոչ տուքը գիտարը, բայց կարող ասեմ մամենտենի գործենի վեջ բան չինի, բանքն էլ նորից է տունը յորոնը, տերնա ես ես կան տարը մոտված, էլ ես կան ամսը մոտված, էլ դուրկ տնգ պենը կաղնից գործիս սյոլի բրձավ, դե ինչ ռոջիկը մենք ստանում, հայրյան պեցուր վեջ մի, հայրուկսան վեջ մի պեցուր ստեղ ժողոր ստանում, դե ուժետ ասորեքուս բանակակիլյակինյան, ես այլամես այդ վիճակում։ Փախստականների խնդիրներով զբաղվող կազմակերպության նախագահ Սարո Սարյանի խոսքով, իրենք միջազգայինորեն փախստականի կարգավիճակ չունեն, քանի որ Լեռնային Ղարաբաղը չճանաչված պետություն է։ Միջազգային կազմակերպություններն, ինչպես օրինակ Միավորված Ազգերի կազմակերպությունն, իրենց փախստական չի ճանաչում, հետևաբար որևէ օժանդակություն նրանց տրամադրել չի կարող։ Միակ հույսը Ղարաբաղի իշխանություններն են։